Սախմանի մյուս կողմից էլ ուշի ուշով հետևում են նոր Արցախյան զարգացումներին։ Բաքվից Արցախյան անդրյութությունների արդի հայտարարությունները հնչեցին բուն քվյարկությունից 1 տարի առաջ։ Այս անգամ ընդրությունների վերաբերալ ադրբեջանական քարոշչական մեքենան լուսաբանման գործընթացը սկսել էր դեռևս 2019 թվականին։ Այսինքն՝ մեկ ուղի մեկ տարի է, ինչ այդ ուղղությամբ աշխատանքներ տանում են։ Այս անգամ հետակերությունը կանոմեր նրանوں որ ընդդերություններ Արցախի հնարապետությունում համանգան նաև Ադրբեջանում տեղի ունեցած արտահայտ ընդդերությունների խորհրդարանական Այս փաստը Բաքվի միան լրացուցիչ թահճությունների առիթ տվեց Արցախում ընթացող մրցակցային պայքարի ֆոնին, ադրբեջանական ռմբուկներով արձանագրված զանգվածային խախտումները ավելի են դտված Երևանին։ Դա սակայն Բաքվին չխանգարեց բողոքներ հղել բոլոր հնարավոր մակարդակներով միջազգային կառույցներին հորդորելով հանդես գալ Արցախում ընթացող ադրբեջանները դատապարտելու կոչերով։ Արցախի փորձագետը վստահեցնում է Արտյունկա հակառակ ադրբեջանի ջանքերին անհամեմատ փոքր եղավ։ Ադրբեջանի հետ սերտ կապեր ունեցող արձագանքեցին, բայց հաստատ ոչ այն աստիճանով վճռական, ինչի հույսը ունեին Բաքվում։ Հատկանշական այն է, որ ադրբեջանական պետական կարոշիամեքենան եւ արտաքին գործերի նախարարությունը այլ կերպ է ներկայացնում միջազգային կառույցների տարածած հայտարարությունը։ Սակայն իրականություն այլ է, ճանաչել եւ դատապարտելը սրանք տարբեր եզրույթներ են և միջազգային կազմակերպությունների ի տարած այդ առություն մեջ որևէ կետ չկա որին դատապարտում են արցախում տեղի ունեցած ընդրումությունները և որևէ երբջի նշուն որ այդ գործունտանները ինչ որ բացական անձնություն կունենան ադրբեջանն Ղարաբաղյան հակամարտության կարգավորման Ասվատի վկայություններից մեկն է Արցախում կայացած ընդությունների արդի վԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների արձագանքներ հենց քվիարկության օրը ըստ այդմ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահները իգիտություն են ընդունում Լեռնային Ղարաբաղում ընդհանուր ընդությունները, որի առաջին քوله տեղի ունեցել մարտի 31-ին։ ու Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման համատեքստում համանախագահները դիտարկում են Լեռնային Ղարաբաղի բնակչության դերը նրա ապագան որոշելու հարցում, դիելնելով 2019 թվականի մարտի 9-ի համանախագահների հայտ երությամբ վերհաստատված սկզբունքներից եւ դարերից եւ ավանդական վերջաբանը համանախագահները նշել են որ ընդդությունների արդյունքները ոչ մի կերպ չեն խորոշում լեռնային Ղարաբաղի վերջնական կառկավիճակը կամ հակամարտության տևական եւ խաղաղ կառկավորման դողված ընդթացիկ բանակցությունների ելքը ասված է հայտարությամբ նորեր Ստեփան Հովիքարակեյան որ